Եթե Աստված ինձ հետ է, էլ ով է ինձ հակառակ։ Այսպիսի հզոր խոսքեր կա Աստվածաշնչում։ Եվ եթե Աստված ինչ-որ մեկի հետ եղավ, իսկապես ոչ մեկ չի կարող հակառակ լինել այդ մարդուն։ Բայց մի պայմանով։ Ի՞նչ ես անում դու, որ Աստված լինի քո կողքը ու քո հետ լինի իսկապես։ Ուզում եմ մի բան քաջալերեմ քեզ, սիրելի մարդ, ով որ նայում է այս հոլովակը։ Ամեն ինչ արա, որ Աստված լինի քեզ հետ։ Այնքան սեր տուր մարդկանց, որ համ մարդիկ զարմանան, համ դու։ Այնքան վերաբերմունք տուր մարդկանց, այնքան քաղցր խոսիր մարդկանց հետ, անգամ քո թշնամիների, որ անգամ իրենք էլ զարմանան։ Եվ այս պարագայում է ու նմանատիպ պարագաներում է, որ Աստված կլինի քեզ հետ։ Իսկ եթե Աստված եղավ քեզ հետ, ապա ոչ մեկը այս երկրագնդի վրա չկա, որ կարողանա հակառակ կանգնել Աստծուն, ով քեզ հետ է։ Աստված օրհնի քեզ։